Արաքյալը եպիսացիներուն գսե եւ զանուն կուրտուրի Սուրբ հոգին մի դրդմեցնեք Երբ Թեսաղոնիկեց ոչ կգրի Անոնց գսե եւ զանուն կուրտուրի Սուրբ հոգին մի մարեք Այս խոսքը հղված չէ ամպարիշներու, անաբաշխարներու։ Եպիսաց ոչ կսետ դուք, որ անցանքներու մեջ մերած էիք, աստված, որ մեծ էր ողորմությունով, մենք, որ անցանքներու ու մեղքերու մեջ մերած էինք, մեզ Քրիստոսով հարուց, եւ անոր հետ Եգնավորներու մեջ նստեցուց, եպիսաց ոչ կգրի, դուք որ հանցանքներու մեջ մերած էիք, աստված, որ մեծ է ողորմությունով, ձեզ գենտանացուց, ձեզ հարուց, Քրիստոսով, եւ անոր հետ եգնավորներու մեջ նստեցուց, ու դուք որ եգնավորներու մեջ դեղ բռնած եք, Սուրբ հոգին մի դրդմեցնեք։ Բավական դժվար է ըմբռնել, թե ինչպես մեկը մեռելներին հարություն առնել են ետք և եգնավորներու մեջ Քրիստոսով նստել է ետք, դեր գրնա Սուրբ հոգին դրդմեցնել, բայց քանի որ Արաքյալը Սուրբ հոգին շարժված կգրի Սուրբ հոգին մի դրդմեցնեք, ասել է կարելի է։ Իսկ Թեսաղոնիկացոց եկեղեցին կգրի Սուրբ հոգին մի մարեք, ու Թեսաղոնիկացիք անոնք էին որոնք օրը օրին Քրիստոսի կսպասեին, Քրիստոսի երկրորդ կալստյան կսպասեին։ Այն աստիճան, որ շատեր ալ գործ, դուն, դեղ ամեն բան չկեցին, և կբդդեին, թե արդեն Քրիստոս վաղամբերի կա ինչ պետք աշխատի։ Եվ ասոնց, Արաքյալը հորդոր գուդա ու գսե, Սուրբ հոգին մի մարի։ Կարելի է ասելի, որ մերելներին հարություն առած ըլալով Քրիստոսով եգնավորներու մեջ նստիլ, ու Քրիստոսի երկրորդ փառավոր կալստյանը սպասել, և Սուրբ հոգին դրդմեցնել, և ի վերջո Սուրբ հոգին մարել։ Ամիջապես և գդրու կերպով սեմ, թե մեզ մի ոև է մեկը, և արևուն դակ աչք բացով ոև է անց, չի գրնար Սուրբ հոգին անցը խապանի։ Սուրբ հոգին ի հավիտենից աստված է, աստված աստծո է, անիկա ամենասուրբ երրորդության Սուրբ մեկ անցն է։ Ասով է, որ մենք կմգրդենք մեր զավակները, ոչ ես ամեն բարակայդա, ես կմգրդեմ անոնք, որոնք իրենց ազատ կամքովը Քրիստոսը գնդունի, որպես իրենց անձնական փրկիչու դերը, զանոնք կմգրդեմ անունհոր և որդվող և օգուն սրբու։ Բայց գարելի է Սուրբ հոգին մեր վրա դարած աշխատանքը, մեր մեջ ընկած գործը, մեր ներսիտի վարած Սուրբ կրակը մարել։ Աստված չնի, աստված չնի, որ մեր մեջ մեկ հավատացյալ, մեկ եղբայր կամ քույր էր։ Սուրբ հոգին դրդմեցնել է վերջ, հասնի դեղմը, ուր Սուրբ հոգին մարել իր ներսիտին։
der Isus, der mă găse, iete megă vărtvuintem, am măsă, gamnânis, iete haiuie, mitneri mea nor, va cede surpă puinte, meranțe, iete surpă puinte, am și pămânec, vă surpă kin al mezme, rajai, husadi, megni mezme. Ana den al huş çıga miğavurin, voç hima, voç vağı, voç havidyan, voç al havidyanı savideniz. Surpo ki o ve mehkeru, gidak tutunurin al, voran rajeşte, Sırpo ki mermeç kısterdi, mehki gidakçani, mehki zıhçum ça, darabank neki. Teyes impari asfazız. Aş kahtır, pari hayrız vıştatçadı. Anur orenkı gokkırdacı, anur anunu ambatbacı, anur hüki vıştatçadı. Մեր նեսիտին խորում վիշ ու գսկի դիվարձում կուդամեզի աստո սուրպոքի։ Ու այդ գսկի դը սուրպ է, այդ արձում գորդ նյալի, որ դիվադով մենք գունինանք ճշմարի դաբաշխարու դիվտարձ, եվադով գունինանք մեղկերու թողություն ու պրգության մստավություն, եվադով գունինանք Աստուծոյդ հաշտություն ու սրդի խաղաղություն, եվ ադոնք տարնանք Աստուծո որդիներ ու երկինքի քաղաքացիներ։ Առանց Սրբոքի գրնանք աշխարհի բոլոր գիտությունը հավաքել մեր գլխու մեջ, ու դագավին մեղքի գիտակցությունը, մեղքի զղջումը աբաշխարհուտենի զուրկ մնալ, Եվ զուրկ մնալ Աստծո թողութենեն, որ Քրիստոս իր դարաբալից մահովը ձեռք բերած է մեզի։ Զուրկ մնալ Աստծո մեծ փրկութենեն, զուրկ մնալ Աստծո խաղաղութենեն, զուրկ մնալ Աստծո երկինքեն, եւ Աստծո երեսը տեսնելու շնորհքեն, եւ Աստծո Հավիդյան ապրելու օրտնուտենի։ Աստված չնե, ու ես կգրգնեմ, Աստված չնե, որ մեր մեջ մեկը Սրբոքին դրդմեցնել է յետք, Սրբոքին մարելու հասնի։ Ըսի այս խոսքը Սրբոքույն անձի հետ չի գուղծ, հաբա Սուրպոքույն մեր մեջ կադարած գործին հետ է, Սուրպոքին դևագանորի միղավորի վրա ու միղավորի ներսիտինալ, գործի, որ միղավորը հասնի մեղքի խորունք համոզումի, թե ինք միղավորի, թե միղավորը լալ ահավոր պամմնի, ուրիշներ, Կետևությամբ կարնեն, ով մեղ կոզած չէ, ով մեղավոր չէ, որ գսեն։ Բայց անկամը, որ Սրբոքույններ կոզությամբ մեկը մեղկերու գիտակցություն ունենա, ա չի գնա քնանա, չի գնա հաց ուտի, դարաբանքը կպրնեզիք, և նրա դեն Սուրբ Վախ Աստծո, թե ինք մեղավորի ու մեղքին վրա անեծկա, ու անեծկը Դադաստանի բիդիկա, ու հավիդնագամ գրակ, մեղքին գետելի անեցք, ամոտ ու գրակ, գիրկը գսե ու բիլիչ փոխնի։ Ադրամար դյուրին-դյուրին չենք գրնար մենք մեղքի հետ խաղալ և խաղաղ կնանար, չենք գրնար մեր ուզածի մեզ մեղք գործել և նորեն մեր ախորժակը պահին, չենք գրնար մեղքի մեջ ապրիլ և երգինք մտնել, և զասված դեսնել, ով աստու էդ ապրելու հույս ունենալ։ Սուրբ
Hokin midir metnek, Sırp hokin mimarik. Yes, terevus, ais im, nahaparis met kitma viratsagani. Guzem var içnel gendivra, yemera menor yagyanken, mikani orinag nirov tezi patsadrel, te inch bes gariliye, Սուրբոգին Մարիել, ու այս գսեմ, որ դիրնորեն սրտի խորունգ գսկիծո, խորունգ վիշտով, ստիված եմ ասել, թե ես հանդիպած եմ հավատացյալներու, որոնք ոչ միայն Սուրբոգին դրդ մեծուցած են, հաբա Սուրբոգին իրենց ներսիտի մարած են. Եվ այնպիսի վիճակի մեջ եկած են, այնպիսի վիճակի մա հասած են, որ նա մարդեր Իսուս սկսեի 7 անգամ ավելի քեշ եղած են։ Իրենց անաբաշխար շրջանին ինչ որ էին, Սուրբ Հոգին ընդունել է և ձայն դրդմեցնել է, վշտացնել է, մարել է, վրնդել է, հեռացնել է, 7 անգամ ավելի քեշ եղած են։ Իմ աչքի սարչեր, գանգարկման ծեր, ես այդ օրինակներ ձեզի բիր չպերեմ, բայց խոսիմ ձեզի, թե ինչպես գարելի է ինձի և գարելի է քեզի, որ Քրիստոսով մեղած կունեն արտընծած, մեռելներեն հարություն առած և Եգնավորներում մեջ նստած հավատացյալ մլաս, բայց դեռ Սուրբ Հոգին գարենաս դրդմեցնել և մարել, գրնաս Քրիստոսի երկրորդ քարսյան սպասող մլան, սպասած ըլլան ու Սուրբ Հոգին մարել, որտև Թեսաղոնիկեի հավատացյալները այն սուրբերն էին, որոնք իրենց օրերում Քրիստոսի կարստյան կսպասին ու անոնց առակյալը գսի ըսկուշացիք չլավոր Սուրբ Հոգին Մարիել։ Ես կտեսնեմ, ճահի մը կործին ասիկա, Սուրբ Հոգին ինչպես ճահը, լամպը, ձերկը գմոդենա միղավորին մտակնած միտքը և խավարած սիրտը լուսավորելու, որ միղավորին կսին գտաճի։ Անցնա ճանաչումը անհրաժեշտ է զղջման, դարձի և աբաշխարության համար։ Եվ Սուրբ Հոգին առաջին գործը, որ գմոդենա միղավորին, զայ լուսավորել, լամպը ձերկն է, Սուրբ Հոգին զորավոր լույս մգարձակե միղավորին մտքին վրա, զորավոր լույս մը միղավորի սրդի մեջ, որ միղավորը իր ինչ ըլլալը և ուր գտնվի է տեսնե, և Աստծո ամենասուրբ վախովը ու խորունգ վիշտով Աստծո դառնա մեղքեր ու թողության և փրկության համար։ Ինչպես կմարի լամպը, ինչպես կրնա կմարել լամպը, պճե լամպին վրա ու գմարի։ Հիմա բոլոր դալալը քաղաքագիր ժողովուրդ եղած է, մենք կարծես է, մենք կարլ քարյուղի լամպ չենք գործածիր։ Բայց ժամանակին բոլոր սալ քարյուղի լամպ գործածեինք և նույնիսկ իդարը սված թիտեղը բզդիկ պաներ գործածեինք, որ ու մեջ չենք երծետ կլեցնեինք ամ քարյուղ և մեր դունելը գտնեինք այդ մխած լույսին դա գնեինք մեր բոլոր գործերը, ես այդ օրերը դիրիշ եմ։ Երբ պետք ըլլար, որ մթությունը ստեղծեինք դան մեջ, պետք էր փչեինք, կփչեինք, լամպը գմարեր։ Ես չեմ խորհրդ է ձեր մեջ այդ աստիճան մեկը եղած է, որ Սուրբ Հոգին այս լույսին վրա փչե և ձայն մարի։ Որնակ համար
Հարսեցներ մոտեցան իսի և ետ անիկա, ետ մեղելները կհարուծաներ, ետ գուզիրուն աչկերը կպանար, ետ սիվանտները կպրսկեր, գաղերը կկալեցներ, և աղկաններուն ավետարան կկարոզեր, այս պարսեցներ կաչտուն ունեցալ, ասելու, այս պարի իսուսին, այս կաղցր իսին, այս անուշ իսին, այս օրդյալ իսին, այս մեր մեծ եղբոր, ասել, դեմ կանոնեստի, ասել, խելերած է, և չեմ կերտեր ինչ ուրիշ անուններ. Այսօր շատեր կան, որ Քրիստոս այսպես կծաղրեն գետնի, որոնք Սրբոփի վրա իրենց տառն ու մեղավոր դժողքի շունչով կպճի. Սրբոքին այդպիսիները կհեռանա, ու երբ Սրբոքին հեռանա, արենգի վերջ հազար քարոզ գարտանոր գլուխին որևէ կճնի, անոր սիրտը չի բացվիր, անիկա զղջում և արդյունք չունենար, անիկա մեղկերու թողություն չունենար. Բայց ես չեմ խորիր, թե մեր մեջ որևէ մեկը գիտակցորե, գամովին համարորեն, Սրբոփին լամպին վրա, Սրբոփին գրագի վրա, Սրբոփին սուրբ պոցի վրա կպճե կամ պճածլա. Դու Քոսմի չլայիկ, եթե այդպես հրաձլայիկ. Որդև Սրբոքին այս դեղադարապ ամսևին ձեզ առած հոս պերած է, ուտու կար ելեր եգեր եք, խելոք, և ասկա պան մը գնշանանք է, երեք ձեզ շնրամրեցա այս կերեցիք սրային համար, հավադացեք, և նստած էի, որդև ճամպան, ես իմ պարեգամիս բարոն Դիկրանին գսեի, թե ով բիդիկ այս անձրևին. Եվ եկար այս տեսնելուս շիտակը շատ զարմացա։ Եվ սի, թե այս ժողովուրդեն հույս կա, ինչ գուզեն թողսել և ինչ բադահած գուզեն թողլա, այս ժողովուրդեն հույս կա։ Ես կանցնիմ ուրիշ միջոցիմը, որով Սրբոքին կարելի է մարել։ Երբ լամպը, այդ օրդյան լույսը գտնենք Մեսսիանի վրա, կամ Ռաֆին վրա, որպեսի մեր դունը լուսավորե, եթե այդ լույսի վրա բաց բայենք դուրը կամ դռները, բադուանը կամ բադուանները, որ աճե ու ծախե աշխարհ փչի այդ լամպի վրա, լամպը կմարի, մետ չգա, որ դում պճես, ուրիշներ գրնան պճել, կուր լամպիտ վրա։ Այսօր շատ երդասարդներ ու երդասարդվիներ, ծույնի բես մակուր աղջնագներ, լույսի բես կեղեցիկ բադանիներ, այսօր անհույս, հոգևորապես անհույս վիճակի մեջ կկտնվի, որդև իրենք այսպես տար ու կես շունչ, հոդած, նեխած շունչ ունեցով անցելու է հարաբերության մտածին։ Եվ անոնք անհավատության ամեն տեսակ կաղապարներու հովեր փչած են անոնց վրա։ Երիտասարդներ դպրոցներու մեջ գարկմը տառնա շունչ, գարկմը մեղավոր շունչ ունեցով ուսուցիչներու և ուսուցիչներու շունչին դար, իրենց այդ սուրբ լույսը մարած է։ Քրիստոսի շուրջ ինչ արդարոց, ինչ դարորինակ կաղապարներ սպրված են կոլեջները և համարսարանները ներս, ուր մեր տղակը կխրգեն գիդուն ուրլալու համար, ուր մեր աղջիկները կհաճախեն, որպեսի դկետ չմնա, ու դուրսկու կան գիդուն և անավարդ, դուրսկու կան գիդուն և ապստան, դուրսկու կան գիդուն և անշնոր,
Իմ աստղիս ամենածանր դժբախտներին մեկը այս է, որ մենք շատ արագ եվրոպացի դարձանք։ Մեր հագուստ կապուստով, մեր գեցվածքով, նիստուգացով, մեր գերուխումով, բայց նաև մեր կաղապարներով։ Մեր աղկադիկ, մեր ցածլիկ դունելու մեջ, չիդաղ աղկադիկ էիք, երբեմն ալանոտի, երբեմն ալգրնամ նիսկը մսեր, և սագայ, սուրպ պամ մգար մեր հարգելու տակ։ Վախի ու դարաբանքի որեր, բայց բոլորի շրտունքի վրա ոտկա, բոլորի սրդի մեջ դեպի աստված ճամպա մգա, ու մեր սև հացը, մեր չոր հացը, մեր աղջուրը, որ մեր կթատխեինք հաց ուտելու գշտանալու համար, այդ բարձուկ սեղանի մեջ և այդ բարձուկ սեղանի վրա օրդնությունքը։ Այսօր շատեր կուկան մեր դունը դակ սուրճ խմելու մեզ հետ և կսկսին աճեն ու ծախեն իրենց գիտությունը մեզի ծախեն, մեր սուրբ հարգելուն տակ, և արդարոց կաղապարներով մեր ու մեր զավակներում գլուխ ուրեցն էր։ Ես տեսա ձերգիներ, որոնք ժամանակին խուն գոհոտեր, որոնց պապուջ ինչպես հայերը գսեն, ժամուն տուրում աշատեր, որոնք հիմա գսկած են աստոտեմ խոսին։ Հիմա գետ խոսիմ, իմ աչքիս աշտև է բարավը, բարավը, որ ալտեպի կերզման ձրած է հող գոդի մարմինը և առասված լեզու կշարժի, և ինչպես։ Իմ եղբայրն ես ու քույրերս, ձեր դուները սուրբ են, ձեր դուները աստծո բնակարանը լալու են, ադրամար ձեր բադուանները, տորները կոծ մայելու եք, ամեն տրացիի, ամեն բարեկամի և ասկականի դեմ ու կգրնեմ, որով կուկան ձեր դունը անուշ անուշ ուտելու խմելու, և ձեր դանը մեր ձեր աստծույն, ձեր փրկիչ աստծույն, ձեր եկեղեցին, ձեր հովիվին, ձեր հոգապարծին, ձեր եղբոր ու քրոջ դեմի խոսին։ Մի վախնակ անգիր տլալ է երբեմը, երբեք մի վախնակ։ Քրիստոնյությունը մեզ քաղաքավար, քաղցրապարու, փափկանկատ դարձնե, բայց նույնադեմ քրիստոնյությունը մեզ գսպարազին է այդպիսիներու դեմ, որպեսզի մենք մեր դուները ու մեր գլուխները ու մեր սրդերը ու մեր զավակները սուրբ պահենք, և թող չդանք ամեն կապար մեր դունեն ներս բերողներուն, որոնք կան մեզ հետ սուրջ խմելու, և սագայն կբերեն նաև թունավոր շունչով պամը, որ մեր լամպը, մեր լույսը սուրբոգույն բոցը մարի։ Ես գիշեմ, թե ինչպես, երբ միջակետ կգտնվեի այդ միսյունական օրերուս, իմ ցածլուկ խրճիթիս մեջ, որում վրայի ետեգադում անցներ, վրաս բավական փոշի դիչներ, և ծմերադեն միշտ մեկ ու կես մետր հարկ կբայեի, որպեսի դունիս մեջ ցեխի վրա չբարգիմ, որդև երբ ջուր կար փողոցին ջուրը գվազեր, բայց դունիս մեջ կմնար։ Այդ դունիս մեջ ես լամպ ունեի, քարյուղի լամպոն, էլեկտրական չնչիգար։ Եվ ամեն անգամ, որ լամպս կմարիի գիշերը, շատ կեշ կոտեր և ես անամգիս կլայի։ Եվ որդև շատ արագ կասնվի մոդեն, ադգազիս երկար ադենգը չարչրգիր։ Վերջը մտածեցի և երբը գտա, որ իմ լամպս առանց ծայրի և առանց հոնի մարի։ Լամպիս այս բադրույքի երկաթը սկսատարձնել, ցածնել բոցը, վեջ անորվրա թիտեղ մգտնեի, լամպին ճիս ծագեն վրա, բոցը ալ ազատություն չուներ, բոցը գբլբլար, գպողոգեր, գմարեր, առանց հոդի, առանց ծայրի։
Թերևս մենք բավական հոգևոր դիմադրական ուժունինք, և ինչպես Սուրբ Հոգին մեր շունչով մարելու քաջությունը չունինք, նաև իմաստություն ունինք այդ կեշտ գաղափարներ տարածող անձերու մեր տրներն ու պատվաներ կոչելու, բայց թերևս մենք հոգևորապես բավական խորամանկ դարձած ենք. Մեր մեծ Սուրբ Հոգին մարել առանց աղմուկի և առանց հոգի. Եվ այս ամենը վտանգավորն է, և մեր եկեղեցիները լեցուն են այսպես անձը, լեցուն, որոնք ժամանակին սուրտ և խանտավար հավատացյալների, որոնց ճակատի վրա սիրո ու սրբության գնի կգար, որոնց աչքերում մեջ Սուրբ Հոգին մաքուր բոցը գար, որոնց շրթունքներու վրա Սուրբ Հոգին խոսքը գար, որոնց դեմքի վրա Սուրբ Հոգին խաղաղությունը գար, որոնց ձեռքերում մեջ Սուրբ Հոգին գործերը գար, որոնց ոտքերը Սուրբ Հոգին ճամփաներու մեջ են. Վերջը ծածուկ մեղքերը սկսան գործել, անիրավություններ ուջ շրկեցին, բզդիկ սուդեր ուջ խոստվանեցան, դառնություն մեկուն դիմադրություն և այդ սնուցի, չար լեզու և լեզուն բրոդիցա, սուկտիկը գամաց-գամաց դարձավ երկրորդ անգամ գիրք, գրբանի մեջ ուր եթե առանց սուկտիկի դուրս ելեինք մեղ գործադի մեզ պամը պես կայինք, մեր ներսիտին թե ինչպես առանց սուկտիկի դուրս կելեմ, հիմա գադոր դեղ ուրիշ գիրկեր և թերտեր գպրնե, աղոտքի ժամերը որոնց գարոդով գսպասեինք, հիմա գրծազուշապ կգրջադեինք. Սիրո Հոգի, որ իրարու վրա կկուր-կուր այինք, հիմա գսկսինք զիրար ադեինք. Լեզուն, որով մեկս մեկ կպաշտպանեինք, որդև իմ եղբայրս եմ, քույրս եմ, աստուծ մեծ նաղ, աստուծ ավակ է, մեկ դան անտանները, հիմա կսկսիմ չարախոսել կրնակին, սևցնել, անոնց դանը բադիմին ու խաղաղության հետ խաղաղ։ Եվ այսպես մեկ, և այսպես երկուկ, և այսպես երեկ, մեղ, մեղքի վրա, ու ամեն անգամ որ Սուրբ Հոգին սկսա մեզ խղճահարել, մեզ ձեզելն է սիտին, մեզ անանգիստներ, մեր խունը խանկարել, մեր ախորժակին տպչի, մենք Սուրբ Հոգին դեմքեցանք, դուն շիրակ լավ, բայց դուն հյուր ես իմ ներսիտիս, դուն իրավունք չունիս իմ դետրակներ սխալներ, դուն իրավունք չունիս իմ աշիմներ սնայիր, դուն իրավունք չունիս ինձ իրամայրու թե ինչ պիտի դամ աստոդանը և ինչ պիտի չիդամ, դուն իրավունք չունիս ինձ ստիպելու, որ ես էտամ տրացիս ոտքը և անգեները օգտում խնդրեմ, դուն իրավունք չունիս ինձ սելու թե որ չափ պիտի աղոթեմ և որ չափ պիտի չաղոթեմ. Սուրբ Հոգին այս ազնվական անձը, որ ոյեք բան չի բարդատրել մեզի, գտատրի մեզ խրադելի, Սուրբ Հոգին տյուրին տյուրին մեզ մեջ չի հրաժարի, չի հրաժարի, Սուրբ Հոգին գոչված է նաև, որ կամ որ աղավնի է, որ տյուրության կրնա վշտանալ, նույնադեն համբերության ու երկայն մտության Հոգին է, անգա տյուրին տյուրին աստծո գոտվույն արժինովը կնված անձեն վաս չի կար, այնադեն մեր ներսիտին Սուրբ Հոգին կլռի, և Երեմիա մարգարին գսե, ով հզոր, ով ախոյան, ինչու զորություն չունեցո հզոր իմը մեզ մեր մեջ կգնաս, որ չես կնար կրգի, հզոր է, ախոյան է, բայց ուշ չունի, որ դե մենք զինք հյուր տանցին, ոչ դե դեր, միշտ է Սուրբ Հոգին աստված է աստծո, և դեր է դերելու, անիկա մեր մեջ է մեզի հրամայելու, մեզ առաջնորդելու համար, բայց երբ որ Սուրբ Հոգին հյուր կտարցնենք, հյուրը չէ տարդարակները տխարդել, հյուրը չէ տարդորանդը տպանալ,
Hürüçetler haşinlerindeyi. Hürüçikar sehani deri pohel badit badgeleri hani hürü iravun küçüğünü. Hürü ait deri gınıstı. Aynı çapor kışarjı, vor çapor vor kuhuri tezi külün galoğu bir içine olsun. Bu şaderus meç, şaderus meç. Aysor Sürpokin hür dağıtın. Sürpokin iyi rastfadayın işkanıtının zürgi. Adramar kostuvanıtın çünik. Vegayutun çünik, Khaotun çünik, Urahutun çünik, Tira kırkirik, Tira skatik, Şudme güviravurdik, Nahadorik, Çar lezuye, Gegeretsi leçune aysu. Nahantzodik, Akkahir, Dramabaş, Aşkaraset, Ansur. Hiç korik, Dimitrosi meç, Այն դերուրգը սեվերջին որիր այսպես այնպես բիրլան, որոնց է մարի, աշխարիգներու, աշխարիգներ միշտ արդեն այդպես է։ Արակյալը, երբ Դիմետյոսի գկրետ է վերջին որերը մարդիկ այսպես բիրլան, իմ եղբայրն ես ու քույրերս, այդ խոսքը առավելապես մեզի է։ Զայս գիտիր, որ վերջին օրերը չար ժամանակներ մի կան ինչու, որդև հավատացյալները չար բիդի տարնան, ժամանակը միշ ժամանակ է, մենք ժամանակը կճարացնենք։ Մարդիկ հավատացյալները բիդլան անցնասեր, աշխար միշտ արդեն արձա անցնասեր եղած է, մենք ենք, որ անցնասիրութիները աժարած ենք, գտարնանք անցնասեր, գտարնանք արձատասեր, մենք որ աստվածասեր էինք, գտարնանք անպարդավան, մենք որ օրմը խոնարհեցանք շնորհ գտնելու համար, գտորնանք հբար, որդև աստված հբարներուն հագարակը գինար, և մենք աստծո վախով աստծո աշչել ձունգի եկանք, գտորնանք հայոյիչ, և հայոյանք միշտ կեշ խոսքեր չեն, աբան նախադինք կգոչված է հայոյանք սուպքրոց մեջ, նախադողներ, գտորնանք ձնողներու աննազատ, գտորնանք աբերախտ, աբերախտ եկեղեցին անտեպ, հովիվին անտեպ, հոգապարծույն անտեպ, եղբորս անտեպ, քրոջս անտեպ, Աստծո անտեպ, Քրիստոս անտեպ, Սուրբոգին անտեպ, գտարնամա բերախտ, գտարնամա սուրբ, ես որ օրմը Քրիստոսյալինով մաքրված էի ու սրբված, գտարնամ անկուտ, ես որ իմ եղբայրս վրա աչքի լույսի պես կտողայի, կկուրկուրայի, հիմա ոչ մի կուտ չունի, ոչ եղբորս, ոչ քրոջս, ոչ Աստծո եկեղեցին վրա, կուտ չունի, գտարնամ անհաշտ, Արևը 40 անգամ գծակի ու գմարի, ես չեմ երտար եղբայրս կդնել, եւ անորեդ հաշտվի։ Անհաշտ, գտորնամ պաս սարգու դունեդուն գբդիմ, ոչ խաղաղություն ու սեր կարոզելու, հաբա որոմ ցանելու։ Գտորնամ անժուժգալ, դաժանապարով, պարինչ սիրող, մատնիչ, հանդուկն կորոս, ավելի շտասեր քան տասվադասեր, որոնք ասված բաշտության գերբարանքը ունին տեղ գբայ է, եկեղեցի գուկան երկերք է, երբ եմ նաղոտքն է, երբ եմ ուրջները գանդիման է, երբ եմ խաղորդություն գարն է, բայց որոնք աստծո պրգարա ու սրպատուցի զորություն ուրացած ու դագավին ասվածաբաշտ ու պարի բաշտ գրիվին, ով իմ եղբայրս ու քույրերս ասիգա գարելի է բոլորիս, Եվ կարելի է, որ այսպես մենք Սուրբոգին մեր մեջ լրեցնենք, որ Սուրբոգին մեզ արջահան դիմանի։ Ու վերջին գերմը, երբ մենք լամպը անհոգ կծկենք բոցը գմարի։ Ամենամեծ ու փառավոր լամպը, քանի օր գրնակ, վառել առանց յուղ լեցնելու։ Ինչ քորի, քանի օր գրնակ։ Kanur. Ayo. Ne gör? Gırnarlar var. Lampı. Kasalcan yapar. Ne gör? Lampı hoşur. Hoşur lampı ne çoğun mu? Kanur gırnarans yuhi. Bari. Yer gör, yere gör, çorsor şapat mı? Verçi. U ays beş şadan kam. Men kaç surp yu potu. Aç surp grag, aç surp lamp deri. Դևագան օրեն Սուրբ յուղով լեցնելու, զայն արձ արձելու դեղ, անխնամ ետ կծկենք,
Yetmer hoke vor yanka an hoke van knam gitsken. Yetmer aşharayın kodelu hazarın mek zamana gevuş gvadne. Bayt mer hoke vor yanka mışakelu an hoke gitanma. Çin kıske vur men mek seri poça bari. Ağut ki seri, sükür ki seri, yegereçin seri, megdek kalu seri, ilanı zarayelu seri, zirar başpanelu seri. Այս բոլորը մշակության, խնամքի, հոգածության, կուրկուրամքի պետքը։ Ինչպես կլավոր այս հին կույսերը հարսանիք չմտա։ Շատ բարձր է։ Գիրքը գսեթ է հինգնալ գույսերին, դասնալ, դասնալ գույսեր, դասնալ փեսային գսպասեն, դասնալ լապտերունին, դասնալ իրենց լապտերներու մեջ յուղ ունեին։ Dasnal gıkınanan, boç boğuldir, dasen hinkı, irenz lav denilmiş ammenor yuhle tutar çeyin, yev ammenor kistosin spasoderin vur besti. Müs hinkı vur ammenor yuhu garzarcı, aysorva isparaz yuhu nören gületsini, vur vağı yuhu arzar lav denilmda, hinkı anhok ankhınam tüketin irenz lav denilmiş. Gev, yep pesan yıga, İrenç labdelleri Marilubra'yı marat içesi, Marilubra'yı. Çelik babi minçe parçalettin diye. Ovim yekparesi kurelöz, men kaynbisi jamanaglerim meç gabrink, vor voroş gerbov jamanaglerim mezi batkan muni. İm astun lang, jamanaglerim lezun askınadu. Gıgırgnem, de hisusi kalustu. Modi aveli kan vor men kırnan karci. Şad aveli kan vor men kırnan karci. Vıga ay sürpkikı ir markaryagan eçiro ye vıga in polor tepken u badarnere vur ay sor mir açkerun arçe mir aganşnerun dakkı kadar bin. Arak ye vizyezra gallayinko. U yete menk mir ay slab derinere այս սուրպ գրագը, այս սուրպոքույն սուրպ պոցը, մեզ լուսավոր բահող, մեզ ճամպան լուսավորող այս պոցը, եթե չար ձարձենք դևագանուր է, գրնանք լապդեր ունինալ, գրնանք դերը դիմավորելու ելող գույսերուն հետ ըլլալ, բայց գրնանք հարսանիքը չմտնել ու դուրը մեր վրա կոչվիլ, եւ երբ այդ հինք անպատրաստ գույսերը ելան, դուր արդեն կոծված էր իրենց վրա։ Այս առաքյալը գսեց սրբոքին մի մարեք, ու այս իրգուն մեկ եղբայրական հորդորանք ունիմ ձեզի, նորեն դուն երտանք, և մեր անձերը քննենք, բան մգա իրաբես մեր ներսիտին, մեր խորութներում մեջ, մեր սրդի պապակներում մեջ, մեր ծրակիներում մեջ, մեր գործերում մեջ, մեր երեգին և անցյալին մեջ, մեր այսօրվան մեջ բամը, որ սրպոքին գրնա վշտանալ, որ սրպոքին գրնանք վշտացնել, խոստվաները չվախնանք, եթե ասենք դե մեղք մչունինք ինքսենք ես կխապի, բայց եթե մեր մեղքերը խոստվանինք, հավատարիմ եւ արտարյանի գա մեր մեղքերուն թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունի սրբելու։ Ես այս բաշտամունքը կփակեմ հարցումով եւ այս հարցումը գուզեմ, որ դուք պատասխանեք Աստծո ներկայության մեջ, Աստծո ամենադես աչքերուն տակ, Աստծո սրբոքույն ներգործությունովը, որոնք մեր մեջ կխոստանան, եւ դուն երտանա սիրիգուն կնանալի առաջ իրենց կյանքը, իրենց այսօրը, իրենց երեգը, իրենց անցյալը, խոսքի, գործի, խորհրդի, ծրագրի, հաշիվի, ինչ որ է անկամ անձնակնության
Midyen targi, ay surplu isinda. Yev yete gans khalpanir. Yete gamer nesitin çar skatsumner, çar khorurtner. Vamma vor siro u surputyan demi. Vamma vor astu achkirun archev birdzi. Vamma vor surp okvun lusin dag aghderutyuni. Vamma vor hanchi gnar mndir. Vasin zion bzdig ammakrutyum u bzdig sdutyum yev borzutyun kor zogma bichmtni. Zayn khachin midi pirik. Zayn midi khostvani. Zayn deroche aryan midi antsni. Yev noren norukhto Kristose jampa bigelnek. Ayn ukhto raskevech. Artum bilginan, vor surpokin chedert metsnen, vor surpokin chmarim nesits. Vasazi im ampoch nergas, abakas u havinagan tyunos khakhvadze surpoki. Voronk khostanan ashirigu, antsnaknutene vech miayn mayich mtni. Yev antsnaknutene vech. Եվ աստո գրագի մոտ պամ գծնե զայն մի շդգե զայն իրենց ճոմկե դուրս բիլիտի անո որոնք քաչություն ունի եւ իմաստություն ու խոնարհություն այսին է թող իրեն ճերկեն ձեզ երծ այս իրում մի չկե մոր քունը իմ աչքերը սրան ստի առանց որ ես իմ ճոմկս հաշվի անցնեմ աստծոց անկամ անո որոնք խոստանան այս իրգուն անցնակնությունը ներ, աստծո սուրբ աչկերուն դա և սուրբ օգուն լույսին դա, թող անոնք իրեն ձեռքը վերցնի, ես իմ ձեռքս կվերցնի, անոնք իրեն ձեռքը վերցուցի, անոնք որ չվերցուցին, թող ազատություն ունենա, մեզի հետ 29-րդ երկի երկելու, չեմ կերել մաջան, Ուրիշներ կուցայն լսած են դրիսուս և կդած են փրկություն, կուշնոր կդնտունած են դուր ինձի ալորդնություն, թեև կես շատ հեղ մործած եմ սուրբոգի մանցներ ինձ մի, կես մեղքոս վշտացուցած եմ ողները, Եվ զիս պրգի, զիս ալ դեր, ողները, Եվ զիս պրգի, ամին։ Ու իմա խաչին վրա իր դարաբալից մահովը, Եվ իր ամենասուրբ արյունովը, մեզ իմ մեղքերու կավություն, ու հավիդինական փրկություն պատրաստող մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը մեզ երկրի վրա սուրբ հաղթական աջեցություն ընելու և որ մնալ իր առջև փառքով գայնեցնելու համար իր մեկ հադիկ որդին մահվան մատնող խորաստծո սերը, ու մեզ հանդիմանող, ու մեզ կաչալերող, ու մեզի օգնող, սուրբ օգվույն հսկողությունը, անոր խրադը, անոր մեզ առաջնորդող ձեռքը, մեր ամենուն հետը, կացեք խաղաղության, ու մեր հայրերուն աստվածը ձեզ, ու ձեր զավակները ամեն չարեն բայի, ամեն։